Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարի օր հայեր ջան, խաղ օր բոլորիս։ Ուզում եմ ասել, որ երևի թե հիշում եք, որ մեզ քաղաքապետանը տրամադրել էր իր երկրորդ մասնաշենքում, +1/3 սենյակ, որտեղ որ մենք հավաքագրում էինք մեր նվերները զոհված հերոսների երեխաների համար ամանորին, դրանից հետո իհարկե մենք շարունակել ենք, հետո նվերներ ենք տվել մոտ 1700 արցախցի երեխայի, հետո նվերներ ենք տվել պայթյունից զոհվածների երեխաներին, հետո սկսել ենք օգնել հաշվանդամ արցախցի փոքրիկներին, հիմա մենք անում ենք մեծ միջոցառում Գեղարքունիքի Սամանամերձ գյուղի երեխեքի համար, մոտ 1000 երեխայի համար հավաքում էինք նվերներ, այսօր առավոտյան ընկերուհիս է եկել Մոսկվայից Լիլիթը ու բերել է շատ մեծ քանակությամբ կոշիկներ, որոնք պիտի տանենք Գեղարքունիքի մարզի Սամանամերձ գյուղեր, ու երբ որ բերում են առավոտ 7-5 կամավորները, ասենց գալիս են, որ տեղավորեն այդ կոշիկները, գալիս են ու իրենց ասում են, որ լքեք տարածքը +1/3-ում, էլ դուք անելիք չունեք, հանեք ձեր վեշերը ու գնացեք այստեղից։